Փաստը, որ երեք գերտերությունների միջնորդությամբ փորձարվում վերակենդանացնել բանակցային գործընթացը, արդեն իսկ հստակ ուղերձ է, որ համաշխարհային կենտրոնները Ղարաբաղյան ճակատում իրավիճակի ապակայունացում չեն ցանկանում։ Ըստ Արցախի նահագայի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանի, գերտերությունները քննքի լուսմամիայն խաղ ճանապարհներն են ընդունում, իսկ Բաքուն փորձում է հակառակը։ Եվ այն որնակ մասնակցում են, սա յևս մեկ անգամ կարևորում են, որ Արցախյան ինքնախնդիրը ամմիջական ուրեմն ամմիջականային ազդում է նաև նրանց ազգային շահերի վրա եւ եւս մեկ անգամ կարեւորվում է եւ ընդգծվում է որ այս հիմնախնդիրը ունի գլոբալ համաշխարհային նշանակություն Դավիթ Բաբայանը հիշեցնում է մեկ ամիս առաջ Ալիևը բանակցություններն անիմաստ վորակեց, պատերազմ վերսկսեց եւ պարտվեց։ Բնականաբար անհաջող արկածախնդրության հեղինակը Վիեննայում ԱԵԱԿԱՆ հույսեր չպետք է ունենա, իսկ Սերժ Սարկսյանը բանակցությունները վերակենդանացնելու 3 նախապայմաններ դրել, որոնք միջնորդներն անցանել էին։ Նրանք փաստորեն կրկնել են Հայաստանի անկախության նախագահի այդ պահանջները, նշելով, որ չափազանց կարևոր է որ լինի խաղաղություն, որ հորաժարվեն կողմերը ինչ որ ռազմատենչ եւ ուժային ուժի կիրառման ռազմատենչ քաղաքականությունից եւ այլն եւ այլն ասենք սա ցույց է տվել որ աստորեն ուղագի եւ անուղագի ձեւով մինչքի խմբի երյակը ընդունել է հայաստանի հարավեցյակ նախագահի պանջները Այսcanով հանդերձ Վիեննայում նախատեսվող հանդիպումից կամ հանդիպումներից ակնկալիքները մեծ չեն։ Դրանք ոչ թե բանակցություններ են, այլ դրանց համար պայմաններ նախապատրաստելու փորձ, այնպես որ բուն կարքավարման գործընթացում նորություններ սպասելու հիմքեր չկան։ Կքննարկվեն մի միայն այն հարցերը, որոնք առընչվում են տարածաշրջանում խաղաղության եւ գաննության պահպանման հետ։ Եվ այլ հարցեր՝ քաղաքական, չգիտեմ, կարքավիճակի, սահմանների այդ հարցերը չեն կարող քննարկվել որովհետև առաջնայինը այն է որ պիսի Բաղփանվի տարածաշրջանում խաղաղության ու կայունության։ Փոխարինը դետալներում կարող են նորություններ լինել։ Դավիթ Բաբայանի խոսքով ապրիլյան իրադարձությունները բոլորին համոզեցին, որ Բաքվի սահմանակերին գնահատական չտալը կարող է անկանխատեսելի հետևանքների հասցնել, այնպես որ հիմքեր կան մտածելու, որ այս անգամ միջնորդները սահմանային միջադեպերը հետակննելու մեխանիզմների ներդրման հարցում առավել հետևողական կլինեն եւ կկոտրեն Բաքվի դիմադրությունը։ Եթե 1994 թվականին, երբոր Զինադաթայի ռեժիմը ուժի մեջ չի ամցել, Ելքը գործող նախագահական զնական ներկայացուցի օֆիսը իր մշտադիտարկումներով լեաժե կապահովում էր այդ մեխանիզմների կիրառումը ապա արդեն 2013-14 թվականից բաց եղա որ դա բավարար չէ հիմա հիմնական աշխտը պետք է դրվի այս մեխանիզմների իրականացման եւ պաշտոնական Ստեփանակերտ եւ պաշտոնական Երևանը parb beraber խոսում էին այդ մեխանիզմների ուրեմն ներդնումն ամսին նույնիսկ միջև 칼որիա պատերազմ։ Իհարկե միջև քիրարվելը պետք է քննարկվեն, հաստատվեն, դա կարող է ահագին ժամանակ պահանջի։ Այս ամեննան ամ հնարելինելու իրականացնել առանց Արցախի անմիջական մասնակցության Դավիթ Բաբայանը վստահ է նոր իրավիճակում Արցախի ակտիվ ներգրավումը անխուսափելի է դառնալու։ Նորեր Հովսեփյան, Մերուջան Հայրապետյան, Ժամլարատվական